Monu? A Spanish guy. E solo a rotto, mettili su questo. Regisseria. Ce ghide? Actor, I think. Ce Manu? Eli Hayritsa va ce ghide. Ah, mettila sa Meritsa. E si camera in idea se ne... Esi camera in teatru in idea se ne, bas ce Manu mă va. Ce-mi ce-am. Ce-mi ce-am. Oi. Ce? Ce-mi ce-am. Redes. Arșa Luis. Sarkisyan, azgavnı çemişim. Çikite. Kamerayın tatronu. Çe, çikite. Also looks Armenian, but I don't know. Perasha ծանոթ եմ, միտը տեսնեմ. Մեր հայ դերասաններից է, բայց անունը չեմ ճանաչում. Կամերային թատրոնի Արշալույս Սարգսյան երևի չեմ ճանաչում։ Արշալույս, բայց չեմ կարող ազգանուն ասեմ, դերասանը կամերային թատրոնի։ Արշալույս Հարությունյան։ Տերասանա, երևի չեմ հիշում։ Իրանը չիմացանք, չէ։ Ջուլիա Ռոբերտս։ Անցանոթ դեմք է։ Նա։ Դերասան։ Երևի դերասանի։ Չգիտեմ։ Նա։ Չէ, չգիտեմ։ Անջնա Ջոլի Մենոնս։ Էսը դու ասա վերջացնեք։ Սիրուն ատամներ ունի, բայց չէ։ Էս հաստատ հայ չի, չգիտեմ։ Չեմ ունի, մտի դերասանը կնի։ Չէ։ Չգիտեմ։ Դերասանուհի է Հոլիվուդյան, բայց էլի անուն ազգանունը չեմ հիշում։ Դերասանուհի է։ Դերասանուհի է Հոլիվուդյան, բայց անունը Դերասանուհի, կամերան, ես չէ։ Դերասանուհի հաստատ է։ Նա Հոլիվուդյան դերասանուհի, բայց չգիտեմ։ Սի դերասանուհի է Ամերիկայի, գիտնե ոնց որ ջորդացը, բայց չէ։ Էսի դերասանուհի կլինի։ Դե բնական է, բայց իմ անունները բա։ I don't know. Liv Taylor or no? Andy McDowell. Ինչ մի ուղերներիցս թռավ է։ Իրանը չգիտեմ։ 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 Չունես թռաշը ուստի է։ Էս չգիտեմ, չգիտեմ։ Նա։ Չգիտեմ։ Չէ։ Կուբայի պրեզիդենտն ա եղել մի վաղ Ֆիդել Կաստրոն։ Fidel Castro. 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 Ah, Fidel Castro. Ah, the first one I know. And he's probably also some minister. Մա փաճո փոսի։ Մոնց որ Ելցինի երիտասարդություն։ Չէ։ Չգիտեմ։ Չէ, չմասամ։ Չէ։ Չեմ ճան։ Չեմ ճանաչում։ Մի րոպե, հեսա Իրանն էլ կհիշեմ։ Չէ։ Չէ։ Նո։ Ռուսաստանի, կարծեմ, եթե չեմ սխալվում, հոկեյի հավաքականի լեգենդար օլիմպիական չեմպիոն, բայց առանց ազգան չեմ հիշում։ Իրանն էլ չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Չէ։ Շատ եմ։ Don't know him. Is he the president of the Ukraine? Լեշոսավ Տրեցյակ։ Էսի տերե, բանն է, Տրեցյակն է։ Ասա չէ, ինչ անես, չեմ հիշում ազգանունս։ Այ հիմա հայ դերասաններից է։ Don't know him either. Հա, Արտաշես Գեղամի։ Իս նո։ Այս ոչ մեկի անունը չգիտենք, Ռոզիկ։ Բաննը, Լորդնը։ Մեր հայ դերասաններից է, բայց անունը չեմ հիշում։ Ծանունը կոնկրետ չգիտեմ։ Հայ դերասանների դերակատար։ Անունը չեմ հիշում։ Էսի են ռեժիսորը։ Looks like an actor. Մեր հայ դերասաններից Արտաշես Ալեքսանյան։ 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 Արտաշես Ալեքսանյան դերասան։ Արտաշես Ալեքսանյան։ Արտաշես Ալեքսանյան։ Արտաշես Ալեքսանյան։ Ներս դեի դերասան էլի։
Հոլիվուդյան այս դերասանուհին շատերի հիշողության մեջ մնացել է Արջամկան օրը ֆիլմից։ Ամերիկացի դերասանուհի մոդել Անդի Մակդաուել։ Նա արժանացել է ոսկե տեսախցիկ և պատվավոր Սեզար մրցանակների։ Սակայն դերասանական հաջող կարիերան Անդին ավարտեց 90-ականների սկզբին։ Դրանից հետո նա խաղաց մի քանի դերեր ոչ այնքան հաջողված ֆիլմերում և այդպես էլ չկարողացավ ունենալ այն համբավը, ինչ նախկինում էր։ Սակայն Անդի Մակդաուելը բավական հաջողությամբ հանդես է գալիս որպես ֆոտոմոդել այնպիսի աշխարհ հարճակ ֆիրմաների համար, ինչպիսիք են Իվ Սեն Լորանը, Վասարետը, Արմանին եւ այլ։ Այսօր նա բավական հայտնի է նաեւ որպես ֆրանսիական Լորեալ ֆիրմայի դեմք, դե ինչ այնքան էլ վատ չէ։ Անդի Մակդաուել, 3%. Cause I've had my share of bad love affairs. In fact, I'm married 3. So here's my little story about Miles, Ralph and Bradley. Miles made me smile till he stole my Camaro. Երիտասարդ դերասան և ռեժիսոր, ով աչքի է ընկնում թե դերասանի վարպետությամբ, թե հաջողված ռեժիսորական աշխատանքով, Արշալույս Հարությունյան։ Նա առաջին անգամ բեմ է բարձրացել 7 տարեկանում, Խորեն Աբրահամյանի ղեկավարությամբ, Լենինականի Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում։ 1984 թվականից որպես դերասան հանդես է եկել տարբեր ներկայացումներում և ֆիլմերում, կերտել է ավելի քան 40 դեր, խաղացել է ֆիլմերում։ 1995 թվականին հաղթող է ճանաչվել Թատերական Գարուն երիտասարդական փառատոնում։ Հանդեսացել է մի շարք հեռուստատեսային հաղորդումների հեղինակ և հաղորդավար, երկաթ, Յան TV, իսկ 2001 թվականին քրիստոնեական ընդունման 1701-ի կապակցությամբ բեմադրել է Գրիգոր Լուսավորիչ ռոք օպերա մասսայական ներկայացումը։ 2011 թվականին նկարահանել է Սուքիասյան Թափառում ֆիլմ ռոք օպերան, որտեղ նաև խաղացել է Արշալույս Հարությունյան, 5%. Քանի որ ընտրում ես մասնագիտություն, որը կապ ունի բեմի հետ եւ էկրանի հետ, ստիպված ես, բայց ինձ մոտ այդպես չի եղել, ես չգիտեմ, ես հատուկ վարժություններ, դասընթացներ, հատուկ ժամանակ չեմ տրամադրել դրան, մի տեսակ ինքնաբերաբար ստացվել է, որ Գյումրվա այդ շատ համով կոպտախոսություն կա, չէ՞, այդ չկա իմ մոտ, ես չգիտեմ ինչի չկա դա։ Խորհրդային հայտնի հոկեիստ, դարպասապահ, այժմ արդեն պետական քաղաքական գործիչ Վլադիսլավ Տրետյակ 1969-84 թվականներին նա պաշտպանում էր մոսկովյան ԲԿՄ և Խորհրդային միության հոկեյի հավաքականի դարպասը։ Հաղթանակ է տարել ավելի քան ԽՍՀՄ 482 մրցաշարերում, աշխարհի 117 առաջնություններում և օլիմպիական խաղերում։ Այսօր Վլադիսլավ Տրետյակը միասնական Ռուսաստան կուսակցության անդամ է, որի ներկայացուցիչ պատգամավորն է նաև Դումայում։ Նա նաև Պետդումայի ֆիզիկական կուլտուրայի, սպորտի և երիտասարդության հարցերով կոմիտեի անդամ է։ 2006 թվականից Ռուսաստանի հոկեյի ֆեդերացիայի նախագահն է Վլադիսլավ Տրետյակ, 7%. Владислав Третьяк вписан в книгу рекордов Гиннесса как трехкратный олимпийский чемпион и десятикратный чемпион мира. Он закончил свою спортивную карьеру более четверти века назад, но до сих пор и в России, и на родине хоккея в Канаде остается кумиром миллионов болельщиков. Հայ դերասան, ով ունի շատ հարուստ ու հախուռն կենսագրություն, Արտաշես Ալեքսանյան։ Հեռուստադիտողներից շատերը նրան ճանաչում են միայն հեռուստասերիալներից, սակայն Արտաշես Ալեքսանյանը մեծ ուղի է անցել։ Սովորել է այնպիսի մեծ վարպետների մոտ, ինչպիսիք են Խորեն Աբրահամյանը, Արմեն Ջիգարխանյանը։ Ունի տասնյակ դերեր թատրոնում և կինոյում, ի դեպ ոչ միայն հայկական, այլև արտասահմանյան ֆիլմերում։ Արտաշես Ալեքսանյանը նաև մեծ հայրենասեր է և մասնակցել է Արցախյան պատերազմին որպես ֆիդայի։ Այսօր նա նկարահանվում է և գեղարվեստական ֆիլմերում, և սերիալներում ու խաղում է ներկայացումներում, և ամենուրեք նա հանդես է գալիս իր յուրօրինակ ոճով ու հմայքով։ Արտաշես Ալեքսանյան, 46%. Դեկա դու գործ անես, գնաս առաջ, որտեղ եթե սպասեցիր գնահատականի, գնաս կգա կանցնի, այնտեղ չես նստի, չես հասցնի, կամ պտի վազես։ Մարդը չպտի ինքը, մարդ առածը, ինչ առաքելությամբ եկել է, ինքը այդ առաքելությունը պետքա կատարի։ Ո՞վ է գնահատականը տալու։ Ժողովուրդը պետք է տա, ժողովուրդը ինքյան կտա գնահատականը։ Կուբացի հեղափոխական, պետական և քաղաքական գործիչ, կոմանդանտ է, պետ խորհրդի նախագահ, ինչպես նաև խորհրդային միության հերոս,
Fidel Castro. Նա իր եղբոր Ռաուլ Կաստրոյի եւ հանրահայտ Էռնեստո Չե Գևարայի հետ ղեկավարեց Կուբայական հեղափոխական պայքարը դիկտատոր Բատիստայի դեմ։ Հեղափոխության հաղթանակից հետո 59 թվականի հունվարի 1-ին Ֆիդել Կաստրոն դարձավ Կուբայի վարչապետը, իսկ 1976-ից 2008 թվականներին պետության ղեկավար։ Նա ծնվել էր հարուստ ընտանիքում եւ ստացել լավ կրթություն, սակայն ոչ մի կերպ չկարողացավ հանդուրժել Բատիստայի դիկտատուրան եւ որոշեց պայքարել իր ժողովրդի համար։ Ուչնայած բազմաթիվ խոչընդոտներին, նա հասավ հաղթանակի։ Ֆիդել Կաստրոն, որպես իսկական հեղափոխական, այսօր գլխավորում է մեթի չկերտը։ Ֆիդել Կաստրո 50%. Мы привыкли думать, что когда страна делает что-то подобное, значит, она ищет либо нефть, либо медь, либо алмазы, либо какое-то иное сырье. Нет. У нас нет никакой материальной заинтересованности. Ясно, почему империалисты этого не понимают. Помогая народу Анголы, мы выполняем свой интернационалистический долг.